Բարև օր, հարգելի հայրենակիցներ, ուրեմն կցանկանայի խոսել որոշ երևույթների մասին, որ տեղի են ունենում Արցախում, ու առհասարակ բերեք, գիտեք ինչ ասաղիս մոտ լարված վիճակ է, նամանավանդ տնային տնտեսությունների, գեղեցիկ սեռի ներկայացուցիչների համար ծանր, որովհետև կյանքը ծանրացել է, իսկ ինչպես գիտենք, տենց այդ բտավոյ հիմնական ծանրուսկո կանաց վրա է և իրանք էլ շատ ծանր էմոցիոնալ վիճակում են, ուղղակի կցանկանայի այս եթերից լսելու այն ինչքան որ կխոսենք այդքան ժամանակով գոնե րոպեներ, սաղ թողենք, մի կողմ փորձենք հանգիստ ընկալել և ինչ որ խոսում եմ, կխնդրեի միջև վերջ լսեք, որովհետև ես չեմ կարող մի նախադասությունում ամբողջ միտքը արտահայտեմ և քանի որ թշնամու ներքին և արտաքին թշնամու լրատվականները հենց դրանով են հիմա զբաղված կոնտեքստից բարհանեն և այլն, ես կխնդրեի, որ միջև վերջ լսեք, հիմա բանկա, որ ասում եմ, հետո հիմնավորում, այս մասը վերցնում ենք, կտրում ամեն ինչից, սկսում ներկայացնելու դրա մասին, հիմա սկսենք այ հենց նրանից, որ այդ որ բան են բացել, ստալով են բացել, ովքեր որ ի վիճակի չեն, գումարային առումով ծանր վիճակում են, կարող են տեղից օգտվել և այդ սնունդը ստանալ, հիմա ես հարց եմ տալի, եթե մենք ունենք պրոբլեմներ, ասենք մարդիկ ֆինանսական պրոբլեմների մեջ են և խնդիր կա դրա հետ կախված, ինչու մեր կառավարությունը այդ ընտանիքներին չի ցուցակագրում և ֆինանսական աջակցություն չի ցուցաբերում, ֆինանսական աջակցություն, երբ որ ես ասել եմ Ղարաբաղում փողի պրոբլեմ չկա, դա չի նշանակում, որ յուրաքանչյուր մարդի մոտ լրիվ լավ է, ես ասել եմ պետությունում փողի առումով ընդհանուր առմամբ պրոբլեմ չկա, բաշխման մեջ է խնդիրը։ Եվ մյուս հարցը, Ռուբեն Վարդանյանին այդքան մթերքը որտեղից, ինչի հաշվին եք դուք տալի դա իրան, որպեսզի ինքը այդ ճաշարանը բացի և ինքնապիարով զբաղվի։ Եվ սանով ես դիմում եմ հենց պետնախարար Գուրգեն Ներսիսյանին, որպեսզի մենք, ոչ թե մենք բանանենք, ստորացնենք մեր ժողովրդին, ասենք արի պասպորտու ցույց տուր, մենք էլ քեզ գրենք աղքատների ցուցակը ու միաման ճաշտանք, դրատեղը դուք այդ ովքեր որ ֆինանսական պրոբլեմ ունեք, ֆինանսական աջակցություն եք ցուցաբերում, իսկ այդ մթերքը տալոնների միջոցով մատակարարում խանութներին, որ ամեն մեկը գնա խանութից իր մթերքը ստանա, գա սիրուն իր տունը հացսարքի նստի հաց ուտի։ Հիմա այս ինչ որ դուք անում եք, սա ուղակի մեծ իրականում մեծ տակի խաղա գնում և ես ասել եմ, քանի գնա, քանի ներսի և դրսի թուրքերի գործը ակնհայտ է դառնալու, ինչի է հարց կարաճանա չէ, բա ինչի պետքա Ռուբեն Վարդանյանը ասենք թուրքերի ծրագիրը կատարի, ասեմ ինչում նա հիմնական պրոբլեմը, հիմնական պատճառը, հիմնական պատճառը նրանում է, որ Ռուբեն Վարդանյանին Ալիևը մեղադրանք է ներկայացրել և մտցրել տերորիզմի սպոնսորների ցուցակ։ Հիմա մի հատ հարց, երբ որ Ռուբեն Վարդանյանը Ալիևի համար մի հատ այնպեսի հանցագործ է, որ ծմա էլ կարող է սորոք տա, և Ռուբեն Վարդանյանը գտնվում է Ալիևի շրջափակման մեջ, միլիարդեր մարդ է, սաղ աշխարհը ինչ ասեք ունի, հիմա եկել աստեղ ընկել այդ վիճակը, այդ մեղադրանքը դրել են վրեն և ինքը ուղակի կադարելու է Ալիևի հրամանները, ինչ որ Ալիևի լրատվականները գրեն, ստեղ կարգադրելու է, ռուսներով ինչ փոխանցի, ինչ պահանջ դնի Ռուբենը այստեղ անելու է և սրանով ինչ են ուզում արածնել։ Նայեք, կամայական պայքար քայլ, որ մենք պետք է անենք, իրանք բռնում դա փնովում են, որպեսզի ժողովուրդը իրար չգան և ըմբոստություն չսկսի, և սա հենց թուրքի ծրագիրն է, և սա հիմնավոր է ինչու, սա ակնհայտ բաներ կատարվում ստեղ։ Ուրեմը նայեք, եթե մի հատ վեր հիշենք, հա, գազը անջատելու պահից ձմեռը, ինչ տրամադրություններ, ինչ ըմբոստ տրամադրվածություններ, հետո դա ավարտվեց,
Ոնց են անում, այս հենց քիչ-քիչ բացում, փակում, ու մանրից բերում հարմարցնում նրան, որ արցախցիների նստցնեն մի սովազների եւ աղքատների սեղ, բոլոր արցախցիները նստեն դե եւ պասպորտով հացուտել, Ալիևն այնտեղ ծափահարի։ Դրա հետ մեկտեղ միջազգային համայնությունը ներկայացնի, որ այդ ժողովրդին ես կերակրում եմ, ոչ թե բացովի եմ ենթարկում, Ռուբեն Վարդանյանի միջոցով, սա է նրա նպատակը, բայց ինչ է կատարվում իրականում։ Իրականում ցեղասպանություն է կատարվում Արցախում, եւ բերեք արգելիներս, խնդրեմ եմ միջի, ասում եմ, մեսա Թուրքիա լարատվականներից սկսելու են կիսատ պրատ, իրանք իրան ցանել։ Մենք երբ որ մեղադրում ենք թշնամուն, իմ ասելիքս ինչումնա, մենք պետք է հստակ մեղադրանքները բերենք եւ թույլ չտանք ինքը շեղի մեզ ուրիշ բաների վրա։ Ուրեմն մենք ասում ենք թշնամին ցեղասպանություն է կատարվում։ Այն որ վարելիքի պրոբլեմ ունենք եւ հղի կանայք չեն կարող տրանսպորտով օգտվեն, հիվանդանոց գնալու ստուգման չեն կարող ոտով են գնում, ուշաթափ են ելնում երեխային կորցնում, սա հենց ցեղասպանություն է, որը որ կատարում է Ալիևը։ Միտումնավոր տանումա դեպի սով, տոտալ սով, տոտալ սովը գիտեք որնա, այ հիմա ինչա, հացի հերթեր կան, չէ՞, տոտալ սովը նա նայալնելու, երբ որ հացի հերթ չլինի, քանի որ հաշ չլինելու։ Տոտալ սովը նայա, որին որ Ալիևը միտում ունի տանի եւ մենք դա պիտի թույլ չտանք, այ ասեմ որ պայքարի մոտեցումը դա ուզում անի տոտալ սովի հասցնի, բայց մենք դա պիտի թույլ չտանք, որպեսզի հետո այն ոնց որ Աֆրիկայում երեխեք հանում են սենց կողոսկորները հաշվում, այ սենց երեխեք ցուցաբերենք աշխարհին, ասենք ստեղ սով է։ Իսկ ցեղասպանական գործը հենց հիմա է գնում։ Ալիևը տանում է ցեղասպանության, ոչ թե տանում, այլ կատարում է այդ ցեղասպանությունը եւ սովի է տանում, եւ մենք այդ երեխեքը, որ պետքա չծնվեն, պետքա ծնվեին, բայց չծնվեցին, դա արդեն սպիտակ ցեղասպանություն է։ Մենք պետքա մեր մեղադրանքները Ադրբեջանին դնենք հստակ, եթե օրինակ, գիտեք ինչ, ես մի բան պետք է շեշտեմ, երբ որ Ադրբեջանը իմ զորուսներից ուրեմն գցում է իր ամոթ, ես կխնդրեի իմ լայվերս նայեք, որտեղ ես երբ որ խոսում եմ այն ամեն զորուսներից, տասնյակ հազարավոր հարց հայ անայել, ոչ մեկի մոտ հարց չի առաջացել, բայց հենց մցրել են Ադրբեջանին, նույնիսկ էական չի, ի՞նչ եմ խոսում, էական նրանումնա, որ ինքը վերցնում է ձևով թարգմանը եւ Ռուբենի հետ մեկտեղ է աշխատում։ Հիմա նայեք ինչա կատարում, ասում են, այ Ռուբենը եկել անդե աղդամը փակել, ի՞նչ են անում, Ռուբենի ավտարիտետ են բարձրացնում, որպեսզի տակով իրանց գործերը անեն, Ռուբենի միջոցով, այդ ճանապարհը տակի տակ փակեր, պետական որոշումը կարկայացրած, որ աղդամով մուտք չի լնելու, բայց նայեք թշնամին էդի վերագրումա Ռուբենի, որպեսզի մեր մեջ ինքը ավտարիտետ ունենա, իսկ այն մարդիկ, ովքեր որ ռիալ քայլեր են անում եւ պրոբլեմներ են ստեղծում թշնամու համար եւ ծրագիր են մշակում, ոնց անենք, հաղթահարենք, այսինքն փորձում են ոչ միայն կոնտեքստից դուրս, այլ նույնիսկ թարգմանությունն են, իրանք իրանց ուրիշ անում։ Ես հասկանում եմ, որ սա ոնց հանկավում հասարակության կողմից, սպեսիֆիկներ են օգտագործում, բայց մենք պետք է այս ամեն ինչը հասկանանք, եւ շեղվենք։ Այդ նույնը, այն որ ասեցինք երթ, հենց մի հատ նայեք ինչ արին Ռուբենի թիմը, միտին դուրս եկավ, սաղի մեջ պանիկան գցեց։ Հետո ասեցին, գիտեք ինչ, այդ շարում են էվակուացի համար, ես հիմա հարց եմ տալի, եթե նման բան կա երկրում որոշված, չէ՞ս չկա այդպիսի որոշում, ես խոսողների համար եմ սա ասում, ինչի պետք է, ինչով եմ ես դրդված, այդ մեղքը վերցնեմ իմ վրա, ասեմ այդ էվակուացի կազմակերպչական մասում ես մասնակցություն ունեմ, ինչով եմ դրդված, ասում են դրել են դեղ հենց Ռուբենի, ռուբենականները, ես խոսքս գնում եմ հենց այդ ուժերի մասին, ովքեր որ հրապարակային գրառումներ են անում ժողովրդի շեղում, այլ ոչ թե հենց հասարակ ժողովրդը, ովքեր որ հիմա ցավոք սրտի այդպես ստացվում, որ այդ ալիքի տակ են ընկնում, ես կոնկրետ ձեզ եմ ասում, այս մեկ շարել անդեղ, բայց չի ուզում գնա, լսեք, դա ձեր ենթադրությունն է, եւ եթե մենք հիմա չենք ճանապարհվել, դա ձեր շնորհքն է, եթե վաղը դուք դա փորձեք օգտագործեք այդ ավտոները ինչ որ էվակուացիա, ասում եմ, բայց քթի ծակերներով ուդ կբերեմ, փորձեք դա ինձ գխից բան սարքեք, էլի, այ փորձեք գխից բան սարքեք, ասում եմ, ու չեմ չնի Երևանը, բան չանեմ,
Քթի ծակերներով վերելու եմ։ Փորձեք այս ավտոների նման բաների համար բերեք ձիքի գործածնեք, դրան վաղը տենց մի հատ հայտարարություն անեք, սատկացնելու եմ սա այդ հիմարների մեկը, գխից տենց բաներ չփորձեք սակիկ առանցնել աշխատը մեկ դրա վրա եւ մենք դա տեսնում ենք։ Բայց այ հենց ձեր չգալու պատճառով այն որ տենց դուզիկներ եք դարել ու սկսել պանիկա տարածել, այ Ռուբենի լարատվականն է եւ հարապարակային այդ աշխատանքներ անողն է։ Հենց դա համար չեն գնացել մենք այն միջև հիմա, ու ես ձեզ մի բան ասեմ։ Եթե դուրս գայինք ազգովի գնայինք, հիմա ճանապարհը բացել ենք հետ եկել։ Հետո ինչ են ասում։ Ասում են գնալու են։ Սահմանը անցնեն չեն թողալու գան, այդ ինչ վախերել են մտցնում։ Լսեք, մենք ասում ենք գնում ենք Հակարի մոստ, մենք սահման չենք ասում։ Մենք գնում ենք մոստով բացենք մտնեն ներս։ Մենք բերան-բերան սաղ ասել ենք, ինչ ենք ուզում մարացնենք։ Ասում ենք գնալու են մարդիկ դրից փախնել։ Լսեք, տուն տեղ ունեցվածք չենք վերցնում, են մեր այդ ավտոբուսներով տանում։ Կինը մնում է տունը, տղամարդնագալի իր կնոջ հետ գալի, պետքա վերադառնա իր տուն, դա իրանք ամեն ինչ արել են, որպեսզի վախի մտնոլորտներ շնչեն եւ փորձեն այս շարժումը եւ այդ երթը հանգցնեն։ Մենք ինչ ենք անում դրա տեղ, մենք էլ ենք մտածում ենք ինչ անենք, որպեսզի մեր ժողովրդի հոգեբանական վիճակը համապատասխան լինի եւ մենք կարողանանք այդ քայլին գնանք։ Ի վիճակին ենք եւ հասկանալով գնանք։ Մենք էլ մեր քայլերն ենք անում, մենք էլ մեր ծրագրերը ունենք, բացի դրանից։ Հիմա ուրիշ բան, ասում են գնանք ռուսներից պահանջենք անվտանգություն ապահովեն։ Ասում են, «Ահա գնում են ռուսներից պահանջեն դուրս գան, որտեղից ռուսները դուրս գան»։ Հիմա ես մի ուրիշ բան եմ ասում։ Երբ ա եղել, երբ որ մի հատ հայտարարություն ենք արել, ասել հարգելի արենակիցներ, գնում են, հավաքենք հայտարարում այս նպատակով, բայց մի ուրիշ բան ասել։ Թող մեկը գա, ասի, «Բայց այս անգամ հրավիրել եք այս նպատակով, արել եք այս քայլը»։ Կամ էլ այդ մարդիկ հո սաղի գիտակից մարդիկ են, որ տեսնեն մի բանի համար հարավիրել ենք հավաք, ուրիշ բանից են խոսում, ոչ մեկ չի մոտենալու, ասես չեք անում։ Ինչի՞ սա համար կանչել եք։ Եվ ո՞նց կարող ենք մեզ նման բան թույլ տանք։ Երբ ենք մենք պահանջ դրել ռուսների հերացմանը, թե խոսքի մեջ եւ այլն ասել ենք, դե եթե մեզ կոտորում են Արցախը, ազնում են դրանից ենթադրություններ ենք անում, դա օրինակների կարգով զրուցներ ա գնում։ Բայց երբ որ մենք հստակ ասում ենք ժողովուրդ պայքարա, հավաքա այս նպատակով, մենք երբեք մենք բառը չենք փոխել, երբեք։ Եվ ասեմ, ես կխնդրեի բոլորին ուշադիր լինենք դրա վրա։ Խնդրում եմ ովքեր որ մեր գաղափարի, այս գաղափարը, մեր գաղափարը չէ, լե անձամբ ինչ որ մեկին, ուզում եմ ասեմ, այս շարժման գաղափարի կողմնակից են, ես կխնդրեի հավանել այս լայվը եւ տարածել, ինչու, որովհետեւ ռուբենականների պրեսան շատ է, իրանք պրեսայով են մեզ խեղդում։ Մենք էլ միլիարդատերներ չենք, որ բան անենք։ Մեր հույսը ժողովուրդները, որ գիտակից ենք, իրար հասկանանք, թե ինչի է գնում գործը։ Հիմա ասելիքս այսքանն է։ Եվ ևս մեկ անգամ ես դիմում եմ պետնախարար Գուրգեն Ներսյանին եւ Արայիկ Հարությունյանին։ Ուրեմն, այ ինչքան մարդ որ պետքա գա այդ սրճարանում հաց ուտի, այդ մարդկանց սաղին ցուցակագրում եք, ընդհանրապես պետքա ունենանք այն մարդկանց ցուցակով, ովքեր որ միգուցե աշխատանք են կորցրել կամ ի վիճակի չեն, գումարով են օգնում, իսկ այդ բանն էլ մթերքն էլ որտեղ որ Ռուբեննա ման արել, ստալովի բացել, տալիս ենք պետությունը տալոնով, բաժանման մարդիկ գնում են իրանց գումարը ստանում եւ բան անում, այդ անունը ինչա, գնում իրանց տունը, իրանց հացը սարքում։ Բացի դրանից մի ուրիշ բան, այդ որ սով ես ասում եմ, մեզ տանում են տոտալ սովի։ Եվ իմ զրուցներումս ես ամեն անգամ նշել եմ, որ խնդիրներա, պրոբլեմներա, դատարկեն խանութները, մթերքի բազմատեսական, շատ տեսականի կա, որ Արցախում չկա։ Ես սա շեշտել եմ ամեն անգամ, թուրքերը սա չեն դնում իրանց մոտ, Ռուբենն էլ հաճույքով տարածում է։ Հիմա նույնն եմ ասում։ Ժողովուրդ, տես ծանրա, թերի ասունությունը, թշնամու նպատակը տոտալ սովի տանելն է, որը որ արչևում է դա։ Սա եմ ես տեսնում Արցախում, ես ենք ասում։ Երբ որ ունեցել ենք, այ ասում եմ, սպիտակ ցեղասպանություն ակադարվում եւ մարդիկ երեխային կորցնում, հիմնական պատճառը հենց այն է, որ վարելիք չկա եւ սա անտանելի կյանքի բան են, վիճակ են մտցնում։ Միգուցե նաև
Naiv deghoraiki pakasutyun ka. Yev yerpor menk hasmek petka hartsa bartsasnek aynpes vor Artsakhin ashkhari ընկալելի լինի, այո, մենք պետքա հենց ճշմարտությունը ու ցույց տանք, որովհետև այդ ճշմարտության մեջ ակնհայտ ցեղասպանություն է. Իսկ երբոր մենք ամեն ինչ թողում ենք մի կողմ, ասում ենք սով, ասում ենք բայնա հացի հետ կա, մենք մերի չէ, էլի պետքա ասենք, նենց իմանանք թե ըհը մենք մեր մեջ ազգովի պայմանավորվել ենք, որ սենց ցույց տանք, այս Ալիևն էլ բան չի գտնելու անի, հակակայլանի ու աշխարհն էլ չի հասկանալու ինչ հա կատարում։ Ես ասելիքս ինչումնա, մենք ամեն մի քայլը պետքա տեսնենք, ինչ ռեակցիա է տալի աշխարհը, Ալիևը ինչ հակափաստարկներ է բերում, և գրագետ գնանք այնպես, որ հասնենք հաղթանակի, հասնենք հաղթանակի, այլ ոչ թե մենք մեզ ճնշենք, սպանենք, ասենք անհույս ենք, հույսներս դնում ենք աշխարհի վրա, այս ամի հատ էլ մակի բան անվտանգության խորհուրդ ալնելու, և թենդեղ ինչ են գխրներից խաղալու դեռ չգիտենք, և սենց ձգենք, որ գա մի պահ սաղս գնանք, այսենց Սմիռնա նստենք, պասպորտը տանք, Ռուբենը պրինց տա, այս ալնելու, ինչի համար են դա անում իմիջայլոս, հելը նայեք Ալիևը ոնց հա փորձում Երևան գարավի, փորձի այդ այս մի հատ ճնշի այն վիճակ, որ հենց ճանապարհը բացի ասեք, գիտեք ինչ այն մի շաբաթով բացվում, արցախցիները սաղ դուրս գան, դուրս են գալով Հայաստան, ինչ անեն, ասեն Ռուբեն Վարդանյանը, Վարդան Մամիկոնյանն է մեր, ինքնա մեզ սներ, ու այս ամբողի վրա փորձեն գնան իշխանության դեմ, ինչ անում Հայաստանի իշխանությունը, Հայաստանի իշխանությունը սրմա, էլի հասարա, այսինքն քաղաքացիական պատերազմի են տանում, մեր հաշվին իրանք իրանց հարցերը լուծեն, այնտեղը սրմ են բոլորին մեր դեմ, այդ պրոպագանդան ագնում, որպեսզի բաննել իշխանությունն էլ կարողանա դիմանալ այդ հարվածին, սա այն փորձում անել, և սա հետ մեկտեղ, այ կդիմեմ հենց Ռոման Բաղդասարյանի, որը որ կիսվում է իմ լայվերով և իր տեզիսներն է դնում, ուրեմն Ռոման ջան, եթե դու այտենց վստահ ես իմ զրուցներին և կիսում ես իմ լայվերով, ապա կիսվի ես լայվերով, և որտեղ որ ես իրականությունն եմ ասում, որ Արցախը հղի կանայք երեխա են կորցնում, իրականում դա այդ վիճակն է, քանի որ դեղորայքի պակասություն կա, քանի որ տրանսպորտի պակասություն կա, և ես արևի շոքին միջև հասնում են հիվանդանոց, միջև շտապօգնության ավտոյին բանանում զանգը, մեծ շտապօգնության ավտոներն էլ հիմա լարված են աշխատում, քանի որ ուրիշ տրանսպորտ չկա, միտեղ հասցնում են, միտեղ ուշացումով են հասցնում, և մենք սպիտակ ցեղասպանության մեջ ենք, այդ տեզիսս էլ դիր, եթե դու, եթե քո նպատակը արցախցիների և հայաստանցիների մեջ այդ լարվածություն, սրացումներ չառաջացնելնա, իրար դեմ հանելը, եթե դու իրոք ազգի մասի ես մտածում, ապա ես էլ գրիտ կոմոտ, որպեսի քո հետևողները իրականում իմանան ինչ Արցախում կատարվում, ծանրա, շատ ծանր վիճակը, բայց եթե թշնամին հենց հետ է ուզում, որ մենք չոքենք, լացենք, ասենք սովից մահանում ենք, դու թքել եմ թշնամու երեսին, թքել եմ թշնամու երեսին, Արցախցին չի չոքելու, տանջվելով էլ լինի, հատքարից հատ սարքելով էլ լինի, մենք մեր պայքարը պետք է շարունակենք ու կայնած մնանք, կայնած մնանք, ասելիքը սրանը մալնում, երբ որ ասում եմ հարգելիներս բերեք հետ պանիկան չտարածենք, ծանրա կյանքը բոլորի համար, բայց բերենք հաղթահարենք, հետո մի ուրիշ բան, գիտեք ինչումնա անկալման մոմենտ, օրինակ բաներ կա, ես զգում եմ, որ մի քիչ ես ավելի հեշտ եմ տանում, քան մնացածը, մարդկա ասում է, բա երեխես գալիս է ասում է, կոնֆետ եմ ուզում, խանութում կոնֆետ չկա ու շատ ծանր են տանում, տարբերությունը ինչումնա, որտեղ մենք պատերազմի մեջ ենք հարգելիներս, ես ամեն մի քայլ ելնում եմ այն վիճակից, որ պատերազմական վիճակում, այդ ոնց որ գրատը խփելություն է, այնքան հոչ այդ վաղ հոչ չէինք ասելու, չէ, բայերեխան կոնֆետ է ուզում, դա հարց չի, հարգելիներիս պատերազմը հլ ավելի ծանր, քան որ տեսել ենք, այդ նույն կոնֆետն էլ, որ երեխան գալիս ասում է, պապա կոնֆետ, ու ասում ես մատ, այն կոնֆետ չկա, խանութը փակա, թուրքն ա փակել, երեխան էլ դաստիարակում հայ, իմանա ով ա իրա թշնամին, և սա իրականությունն է, մենք սա ադրբեջանական քայլեր չենք անում, ինչ որ բան կրավապիցաներ, մենք իրականությունը հենց մանրից արդեն կյանք ես դաստիարակում ցույց տալի, պետք ա սա հասկանանք, պատերազմական իրավիճակում ենք, ու վերջ, դրա համար եթե կառավարությունն էլ, հա, միտքս կես հատ մնաց, եթե կառավարությունը նման քայլեր չի անում, տենց ու Ռուբեն են ռեկլամանում, Ռուբեն, ուրեմն այդ հնարավորությունը թող բոլորին էլ տան, մի նախաձեռնողն էլ ես եմ, մի ճաշարան էլ ես եմ բացելու, ուրեմն փողը որտեղից կոչ եմ անելու, սփյուռքից միլիոներ են ուղարկելու,
Ուրեմն այս քանը Գուրգեն Ներսիսյան, եթե դու էլ չես, ես հույսով եմ եւ ես դենց եմ մտածում, որ Թուրքի ծրագիր չես անում, սխալներ ես անում, բայց Թուրքի ծրագիր չես անում, ես հարցու քո վրա է եւ Արայիկ Հարությունյան ձեր վրա։ Շնորհակալություն, հաջողություն, կապի մեջ եղեք, մենք մեր քայլերը հայտարարելու ենք, ինչ ենք անում, ուղղակի շատ էս մի 2 օր, թողեք էս 3, գոնե մի 3 աշճանով էլ նվազի, մենք հասնենք գործողությունների, հարգելիներս, հաջողություն։